Մանթաշյանցը առաջի հերթին մարդկային շփումն է։ Օրվա մեջ հստակ Մանթաշյանցը տեղ ունի։ Մանթաշյան ակումբում բոլորը խոսում են մի լեզվով։ Շատ գործարքներ եմ ունեցել Մանթաշյանի անդամների եւ ընդհանրապես ակումբի հետ կապված, ակումբի շնորհիվ, բայց ամենաթարմը, որ շուտով օրերս դրա մասին կխոսենք, դա մեր Freestyle գրուպի պարտատոմսերի թողարկումն է։ Տեղի ունեցել 1.5 միլիարդ դրամի գործարք Փարվանյան Consulting, Cube Invest եւ Freestyle ընկերությունների համագործակցության արդյունքում։ Ի սկզբանե գործարքի առաջամարտիկը կարանք Փարվանյան Մհերին համարենք։ Շատ ուրախ եմ փաստորեն, որ ես եմ ամենամեծ դերակատարն եղել, այդ ոգևորող եւ պարտավորեցնող է իհարկե։ Ինքը եռակողմ համագործակցություն է, այսինքն Cube Invest-ը, Փարվանյան Consulting-ը եւ Freestyle-ը, որը մի քանի հագուստի բրենդեր է ներկայացնում Հայաստանում իր ֆիրմային խանութներով։ Մասնավորապես Levi's, Colin New Balance, Boji, որը որ նոր բերեց ինքը Հայաստան, հա, այս շատ լուրջ մակարդակի, միջազգային մակարդակի բրենդներ է ըստ էության Հայաստանում ղեկավարում Արմանը եւ հենց առաջի գրավականը եւ հաջողված բիզնեսմենը Արմանը, շատ լավ կառավարում է իր բիզնեսն, հենց առաջի գրավականը սա էր։ Դու պիտի լինես մաքսիմում բաց, թափանցիկ եւ այսպես ասած անկեղծորեն ու ազնվորեն ներկայացնես քո հնարավորություններն ու պոտենցիալը, որպեսզի մարդկանց մոտ ցանկություն առաջանա ներդրում անել։ Պարտատոմսերի թողարկումներ հայկական շուկայում, որը կխթանի կապիտալի շուկաների զարգացումը, Արմանի համար նոր ֆինանսական աղբյուր է, նոր ֆինանսական գործիք է եւ ընդհանուր հետաքրքիր պրոյեկտ է Մանթաշյանցի ներսում, որը շուտով ավարտին ենք հասցնում։ Ազդագիրը հաստատել են, ամսի 24-ից սկսում ենք վաճառքը, տեղաբաշխումը, ամսի 23-ին էլ ոնց որ թե իվենթ ենք անում։ Այդ նորությունը պահել էր, գայինք ստեղ նոր ասեի։ Հա։ Շատ լավ է։ Դե փաստորեն հունվարի կես էլ մենք ստեղ նորմալ կներկայացնենք նաև մանթաշյանականներին մասնագիտական առումով, թե ինչ մեծ առավելություններ է տալիս։ Հա, այսօր արդեն մի քանի բան ոնց որ կարելի է պատմել, որ տեղեկանան։ Հա, իհարկե։ Իսկ հունվարին արդեն նորմալ կազմակերպենք։ Դե պայմանավորվեցինք։ Շնորհավորում եմ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նախ սկսենք նրանից, որ արժեթղթերի շուկան Հայաստանում մեծ թափ է ստանում եւ այդ թվում մեր ներկայումս մի ակումբակից Մանթաշյան 100-ի ղեկավար նախկին էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանի ծրագրի շնորհիվ, հա, որ ինքը այդ ծրագիրը բերեց, այսինքն պետությունը սուբսիդավորում է։ Առհասարակ պարտատոմսեր թողարկվում է ելնելով կազմակերպության հնարավորություններից, բիզնես պլանից, ֆինանսական վիճակից, ընդհանուր կազմակերպության արժեքից եւ մի շարք այլ հանգամանքներից ելնելով մենք այս առաջի փուլով թողարկել ենք 1.5 միլիարդ դրամի համարժեք պարտատոմսեր եւ հույս ունենք, որ շատ կարճ ժամկետում կսպառենք դրանք եւ ինչպես նաեւ հույս ունեմ, որ ոչ միայն մեր ակումբի անդամները, գործընկերները, այլ նաեւ բոլոր ցանկացողները, բոլոր մեզ իմացողները իրենց լուման կունենան, իրենց մասնաբաժինը կունենան, իրենց ներդրումը կունենան մեր բիզնեսում։ Մանթաշյանցը առաջի հերթին մարդկային շփումն է, մարդկային կապիտալ ասվածը շատ կարևոր է, այդ հատկապես մեր մենտալիտետի համար, հայերի համար երևի շատ կարևոր է մարդկային կապիտալը, առաջինը դա եմ ուզում առանձնացնեմ, հետո արդեն նոր կապեր, նոր հնարավորություններ, ավելի ընդլայնված հնարավորություններ եւ այլն, բայց ամենակարևոր բանը դա մարդկային կապիտալն է։ Օրվա մեջ հստակ Մանթաշյանցը տեղ ունի։ Իմ առօրյայի մեջ Մանթաշյանցը տեղ ունի, որովհետև եւ մեծ կապեր է տալիս, եւ սովորելու բան է տալիս, եւ սովորեցնելու բան է տալիս, եւ սովորեցնելու միջոցով սովորելու բան է տալիս։ Ըստ էության մենակ այս տարի սա ամենամեծ գործարքն էր, բայց բազմաթիվ այլ փոքր եւ միջին չափերի գործարքներ ենք Մանթաշյանցի շրջանակում կնքել։ Ամենակարևորը տալիս է հնարավորություն ազդելու Հայաստանի բիզնես մշակույթի վրա, ինչը ես շատ եմ կարևորում։ Մանթաշյան ակումբում բոլորը խոսում են մի լեզվով։ Այդ լեզուն վստահության, փոխըմբռնման, երկարատև մտածողության, երկարաժամկետ հարաբերությունների, ճիշտ կապերի լեզուն է։ Խնդրի առաջ, ցանկացած փակ դռան առաջ, այսպես ասած, հայտնվելուց միանգամից Մանթաշյանի մասին եմ հիշում, որը միշտ ոնց որ կանգնած է մեր կողքին, մեր գործարարների կողքին ու այդ հարցերին շուտ արձագանքում է։